Մարտիկին Տոնոյան արդեն երկրորդ գիշերն է Հանրապետության հրապարակում, մարտիկ երկու կարծիք ունեն, հա, որ պետք է ավելի ռադիկալ քայլերի գնալ, եւ սա ընդհանրապես ժամանակ է ձգում, եւ մյուս կողմն էլ գտնում է, որ սա արդեն իսկ բավական կոշտ է, հա, քայլերը ընդհանուր միջև քննադատում են, որ խարույկ է այստեղ վառվում։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, բնականաբար երկու կարծիքն էլ գոյություն ունենալու իրավունք ունեն, սակայն մենք մշտապես ասել ենք, որ մենք որևէ հակաօրինական քայլի չենք գնալու, որևէ դեպքում մեր ազգաբնակչությանը բախումների չենք տանելու։ Մենք իհարկե հասկանում ենք, որ իշխանությունները ամեն կերպ կարճած լինելով իրենց աթոռից պատրաստ են ցանկացած քայլի, պատրաստ են ցանկացած զրացման, բայց մենք մշտապես մեր կողմնակիցներին, մեր ազգաբնակչության ու մեր հայրենակիցներին հորդորում ենք զերծ մնալ ցանկացած տեսակի բախումներին։ Այո, մեր նույն համակիրների մեջ կա այդ կարծիքը, որ պետք է այսպես ավելի ռադիկալ քայլերի գնալ, բայց մեր բոլոր գործողությունները մշտապես բացառապես օրենքի շրջանակներում են տեղավորված եղել եւ այդպես շարունակելու է լինել նաեւ առաջիկայում։ Ես կարծում եմ, որ մեր պայքարը վստահաբար հաղթանակով է կսակվելու։ Մեր պայքարն արդար է, որովհետև մենք պայքարում ենք մեր հայրենիքի անվտանգության, մենք պայքարում ենք մեր հայրենակիցների կյանքի իրավունքի համար, եւ այս փորձում ենք հաջողելու ենք վստահաբար։ Որևէ այլ համեմատականներ չէի ուզենա անկեղծորեն անցկացնել նախկինում տեղի ունեցած կամ նույն 2018-ի հեղափոխության հետ, որովհետև սա միանգամայն այլ գործընթաց է, այստեղ կա համազգային կոնսենսուս կոնկրետ, եւ բոլոր են մարդիկ, ովքեր փորձում են այսպես հրապարակում գտնվող մարդկանց թվականակի հետ կապված ինչ-որ դատողություններ անել, ես ընդհանրապես ուզում եմ ասել, որ մեր ազգի, մեր հայրենակիցների, տասնյակ հազարավոր հայրենակիցների ընտանիքներում պարզապես այսօր սուք է, եւ նրանք այսպես չեն դուրս գալիս փողոց եւ իրենց բողոքի եւ իրենց ցասուի ձայնը չեն բարձացնում, բայց վստահաբար նրանք բոլորը իսում են այն հրամայականը, այն պահանջը, որ այսօր ձևավորված է, դա Նիկոլ Փաշինյանի հերացումն է եւ նոր կառավարության ձևավորումն է եւ խելամիջանկյալներում նաեւ նոր քաղաքական հանրությունների անցկացումն է։ Այդ օրակարգը վստահաբար ձևավորված է եւ այս գործընթացին դուք գիտեք, որ թե մտավորականները, թե իրավաբանները, մեր գիտակցական բազմաթիվ հաստատությունները, նախորդին նաև Շիրակի պետական համալսարանի գիտխորհրդի իր հայտարարությամբ միացավ Նիկոլ Փաշինյանի հրաշարականին, տարբեր կազմակերպություններ, հոգևոր առաջնորդները, հայ առաքելական եկեղեցու, բոլորը համակարծիք են, որ Նիկոլ Փաշինյանի հերացումը չունի որևէ այլ ընտրանք, եւ այս դեպքում նվազագույն արժանապատվություն եւ նվազագույն հայրենասիրություն ունեցող ցանկացած պետական այր վաղուց արդեն գնացած կլիներ այդ քայլին։ Նիկոլ Փաշինյանը դեռ հապաղում է, ընդամենը փորձում է ժամանակ ձգել, կարճաց մնալ աթոռին եւս մի քանի օր, բայց վստահաբար հեռանալու է։ Տոնոյան, ազգային ժողովի փոխնախագահ Լենան Ազարյանը մինչեւ հիմա դեռ չգիտի ինչու է պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարական, այլ ոչ արտահերտ ընտրություններ։ Լենան Ազարյանը նաև նախորդող 2.5 տարիներին բազմաթիվ հարցերի պատասխաններ չի իմացել եւ շարունակում է չիմանալ, դա վերաբերում է ոչ միայն կոնկրետ այս գործընթացին, այլ նաեւ բազմաթիվ այլ ոլորտների, որովհետեւ եթե մենք հետահայաց այսպեսի մի հայացք գցենք նախորդ 2.5 տարիների ընթացքում, վստահաբար չենք մտաբերի Լենան Ազարյանի կողմից իրականացված որևէ նշանակալի օրենսդրական նախաձեռնություն կամ ինչ-որ այսպեսի մի տպավորված ելույթ, տպավորիչ ելույթ, որոնցով այսպես հանրությունը կամ հայրենակիցները զբաղված կլինեին, սա այս մասով։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ այս իշխանությունների կողմից արտահերտ ընտրությունների կազմակերպման եւ անցկացման անընդունելիությանը, ապա ես կարող եմ վստահաբար ասել, որ այս իշխանությունը չունի լեգիտիմություն ընտրություններ կազմակերպելու եւ անցկացնելու։ Այս իշխանությունը սպառել է իրեն տրված լեգիտիմության ամբողջ պաշարը։ Եվ վստահաբար, եթե այս պարագայում 1 կամ 2 ամիս հետո այս իշխանությունը կազմակերպի արտահերտ ընտրություններ, ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ իր ձեռքի տակ եղած վարչական ամբողջ ռեսուրսի օգտագործմամբ նրանք փորձելու են վերարտադրվել, եւ որևէ դեպքում մենք չենք ունենալու նոր իշխանություն, որը որ այսպես բացառապես զբաղված է լինելու մեր երկիրը փրկելով, որտեղ այսօր նոր իշխանության խնդիրը պետք է լինի փրկել այն, ինչը դեռ հնարավոր է փրկել Արցախից եւ Հայաստանի Հանրապետությունից։ Այս իշխանությունը այլևս ապացուցել է, որ իր իշխանության օրոք վտանգված է թե Արցախի եւ թե Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Լուսավոր Հայաստանը ունի իր վարչապետի թեկնածուն,
ըստ էության ստացվում է, որ 40 եւ ավելի ձայն պետք է իշխանությունից նոր վարչապետ ընտրելու համար։ Դեռ հույս ունեք, որ կգտնվեն այդ պատգամավորները։ Ես այնուամենայնիվ առիթներ ունեցել եմ ասելու եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ ես որպես անուղղելի լավատես հավատում եմ, որ նույն իմ քայլը խմբակցության մեջ կան բավարար չափով, այսպես թե հայրենասիրություն, թե ազգի համբեր ունեցած սեր ունեցող պատգամավորներ, որոնք որ հասկանում են, որ այսօր այս իրավիճակը որ հասական է, եւ իրենց քաղաքական թիմի ղեկավարը եւ իրենց քաղաքական թիմը այլևս անկարող է մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներին դիմագրավելու եւ դիմակայելու, եւ անհրաժեշտ է միանգամայն նոր մոտեցում։ Ես հուսով եմ, որ դեռ այդ հայրենասիրությունը իմ գործընկերների մեջ արթնանալու է, որոնցից շատերի հետ ունեմ, այսպես ունեցել եմ նաև խոսակցություններ, որտեղ իրենք կիսել են մեր բոլոր մտահոգությունները, սակայն բնականաբար, քանի որ իրենք հանդիսանում են իշխանական թիմի ներկայացուցիչներ, չեն բարձրաձայնում դրանք։ Ես կարծում եմ, որ ես հուսով եմ, որ իրենց մոտ այդ դիտակցությունը բավարար ուշադրանալու է։ Ինչի դրսևորում է այն պատգամավորի կարծիքը, որ այսօր նշեց, հա, որ Որոտանի որոշ տարածքներ պարզապես մերոնք վերցրել էին, եւ դա ադրբեջանականներ ընդ որում ասնել ունեցի պատգամավորը իմ քայլի խմբակցության։ Ես այնպես բազմաթիվ իշխանական պատգամավորների այսպես մտքերի վրա դադարել եմ զարմանալ, որովհետև յուրաքանչյուրը մեկ անկանոն են լինում, որ այս կամ այն պատգամավորը Նիկոլ Փաշինյանին հաջողանալու կամ այսպես իշխանական վերնախավին հաջողանալու համար ինչ-որ ցնդամանություններ է դուրս տալիս, այս դեպքում եւս ես չեմ ուզենա գնահատական տալ, որովհետև եթե գոնե նոյեմբերի 9-ին հաջորդող ժամանակահատվածում նրանցից ոմանց մոտ կար ամոթի որոշակի զգացողություն, երբ այսպես չէին գոնե ակնհայտ այդպիսի պաշտպանողական ելույթներով չէին հանդես գալիս Նիկոլ Փաշինյանին, հիմա կարծես թե որոշակի առումով նրանց մոտ որոշակի ակտիվություն է նկատվում Նիկոլ Փաշինյանին պաշտպանելու առումով եմ ասում, կամ երկրորդ տարբերակն է, որ ավելի հավանական է, ընդհանրապես ստացել են հանձնարարական ամեն գնով խոսելու, պաշտպանելու, ամրապնդելու Նիկոլ Փաշինյանի այսպես խարխլված դիրքերը եւ խարխլված ռեյտինգը փորձել ամրապնդել, բայց նրանք անհաջողության մատնված փորձեր են, ծախված փորձեր են լինելու վստահաբար։ Ինչ է սպասում վաղը։ Վաղը արդեն իսկ հայրենիքի փրկության շարժման համակարգողները հայտարարել են, որ վաղ առավոտից կառավարության շենքը շրջափակվելու է, եւ նպատակը մեկն է՝ թույլ չտալ իրականացնել կառավարության նիստ, որովհետեւ իշխանության գործող կազմով անցկացվող նիստերը չունեն որևէ լեգիտիմություն, եւ այսօր կա Հայաստանում ձևավորված ընդհանրապես մեկ օրակարգ, դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Եթե կառավարության նիստը այդ օրակարգով է անցկացվելու, ուրեմն շատ լավ թող անցկացվի, բայց քանի որ մենք գիտենք, որ այդպես չի լինելու, ուրեմն այդ նիստը որևէ դեպքում չպետք է անցկացվի։ Մտավախություն ունեք, որ ուշ կփիարի իշխանությունը վաղը։ Համենայն դեպս մենք մեր բոլոր հայրենակիցներին հորդորել ենք որևէ դեպքում բախումների չգնալ, սադրանքների չտրվել, մենք մեր մասով վստահաբար անելու ենք հնարավոր ամեն բան, որպեսզի նման բան տեղի չունենա, որովհետև մեզ համար, ի տարբերություն շատ-շատերի, մեր հայրենակիցների անվտանգությունը առաջնահերթություն է եւ բացառիկ արժեք, մենք դա որևէ դեպքում մեր մասով չենք տալու։